Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 19 Դատողություններից Որն է ճշմարիտ։ Արքում կան 3 բազուկ և 3000 գազար։ Եթեն ապաստակը Արքղից հանի 2 բանջարեղեն, դրանցից մեկը անպայման կլինի գազար։ Չենք կարող ասել, գուցե ապաստակը հանի 2 բազուկ։ Եթեն ապաստակը Արքղից հանի 3 բանջարեղեն, դրանցից մեկը անպայման կլինի գազար։ Դարցял սխալ է, որովհետև նապաստակը կարող է հանել 3 բալուկ։ Եթե նապաստակը արկղից hani 4 բանջարեղեն դրանցից մեկը անպայման կլինի գազար։ Սա արդեն ճիշտ է, որովհետև արքում ընդամենը 3 հատ կան կար յուրաքանչյուր բանջարեղենից։ Վարժություն 117։ Այս ճշմարիտ դատողություններից յուրաքանչյուրին համապատասխան ծեր մի քանի օրինակ։ Եթե որևէ մի անիշ թվի աչից կը ցagherենք 0, կստանանք նրանից 10-ն անգամ 6 թիվ, ճիշտ է։ Օրինակ, եթե 2-ի քողքը գրենք 0, կստանանք 20։ 20-ը բաժանած 2-ի 20 հավասար է 10-ը։ Կարող եք նման օրինակներ շատ ^{*} բերել, 5-ի քողքը գրեք 0, 7-ի քողքը գրեք եւ այլն։ Եթե որևէ միանիշ թվի ցախից կը ցagherենք 4, կստանանք նրանից 40-ով 6 թիվ։ Եկեք փորձենք։ Օրինակ, 4-ի կողքը գրենք 4։ Կստանանք 44։ 44-ից կհանենք 4 եւ կստանանք 40։ Դա ճիշտ է։ Վարժություն 118։ Գտիր անհայտ հանելին եւ կատարիչը ստուգում։ Հանելին կստանաս, եթե նվազելից հանես տարբերությունը։ Օրինակ, 852-ից հանած վանդակը հավասար է 284։ Վանդակը հավասար է 284-ից հանած 852, վանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Նույն ձևով մյուսները։ Վարժություն 119։ Սոնան ուներ 540 դրամ։ Ժապավեն գնելուց հետո նրա մոտ մնաց 280 դրամ։ Որքան վճարեց սոնան ժապավենի համար։ Վարժությունը շատ հեշտ է։ Պետք է սոնայի ունեցած գումարից հանենք նրա մոտ մնացած գումարը։ 540-ից հանած 280։ Աննան ուներ 850 գրամ։ Գիրք գնելուց հետո նրա մոտ մնաց 260 գրամ։ Աննան որքան վճարեց գրքի համար։ Դա ցան նույն գործողությունները են կանելու։ 850-ից հանելու ենք 260։ Դպրոցից տուն ճանապարհի 218 մետր հատվածն անցնելուց հետո արային մնաց անցնելու ևս 165 մետր ճանապարհ։ Որքան է դրոցից ոչ մի չէ արայց տոն հերրավորությունը։ Պետք է պարզապես թվերը գումարենք իրար։ Վարժություն 120։ Վարորդը վառելիք գնելու համար պետք է վճари 6500 դրամ։ Վճարողը որքան դրամ պետք է վերադարձնի, եթե վարորդը նրան տա 15000 եւ 2000 դրամանոց թղթադրամ։ Խնդիրը կատարելու համար նախ պետք է ֆորցենք հաշվանալ, թե վարորդը որքան գումար կտա այս դեպքում։ 2000 դրամանից թղթադրամը գիտենք, որ 2000 է։ Առաջին հարցով անում ենք 1000 * 2 = 2000։ Երկրորդ հարցով 5000-ին կգումարենք։ Մեր ցտած 2000-ը եւ կստանանք 7000 դրամ։ Ապա երրորդ հարցով 7000-ից կհանենք 6500-ը եւ կիմանանք, որ վաճառողը վարորդին պետք է վերադարձնի 500 դրամ։ Վարժություն 121 Շրջաններից յուրաքանչյուրին համապատասխան կազմիր հավասարություններ։ Նման օրինակ աշխատանք մենք արդեն արել ենք։ 56-ը բաժանած 8-ի հավասար է 7։ 7 * 8 = 56։ 56-ը բաժանած 7-ի հավասար է 8, 8 * 7 = 56։ 48-ը բաժանած 6-ի հավասար է։ Ես չեմ ասի պատասխանները, դուք կգրեք։ Պատասխանը կգրեք Վանդակում։ Ապա 48-ը կբաժանենք ծեր ստացած պատասխանին։ Նույն ձևով։ Կբաժնապատկիկ ու կստանাক 48։ 54-ը բաժանած 8-ի հավասար է։ 8 անգամ մեր ստացած թիվը հավասար է 54։ Ապա 54-ը բաժանած մեր ստացած թվին հավասար է 8։ 42-ը բաժանած 7-ի հավասար է։ А па մեզ ցած թիվը կբազմապատկենք 7-ով կստանանք 42։ Գործողությունները կկատարենք առաջին տրված օրինակի նման։ Օրինակներով համոզվիր, որ դա տողությունն է ճշմարիտ։ Բաժանարարը կանորթով բազմապատկելիս արդյունքում ստանում ենք բաժանելին։ Օրինակ 35-ը բաժանած 5-ի հավասար է 7։ 7 * 5 = 35։